Հուլիսի 29-ի ժամը 23-ից սկսած Հայաստանին զինված ուժերի հակաօդային պաշտպանության ստորաբաժանումները կասեցրել են հայ-ադրբեջանական սահմանի Եղարքունիքի հատվածում անօթաչու թռչող սարքերի Հայաստանի Հանրապետության օդային տարածք մուտք գործելու փորձեր, հաղորդում է պաշտպանության նախարարությունը։ Երեկ երեկոյան և այսօր ժամը 7-ի դրությամբ իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանի ամբողջ երկարությամբ հարաբերականորեն կայուն է և գտնվում է Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումների լիարժեք վերահսկողության ներքո։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը այս հաղորդագրությունից դեռ ժամեր առաջ պնդել է, թե հայկական կողմի տարածած տեղեկատվությունը Բասարկեչարի վրա իբր խոցված երկու անօթաչու թռչող սարքերի մասին կեղծ է։ Բասարկեչար ադրբեջանցիներն անվանում են Հայաստանի Վարդենիս քաղաքը։ Առաջին հաղորդագրությունից մոտ 3 ժամ անց Հայաստանի ռազմական գերատեսչությունը նոր հաղորդագրություն է տարածել, մանրամասներ լուսանկարներ հրապարակելով խոցված անօթաչու թռչող սարքերի վերաբերյալ։ Հուլիսի 29-ին ժամը 23-ից սկսած հայ-ադրբեջանական սահմանի Գեղարքունիքի հատվածում արձանագրվել են անօթաչուների Հայաստանի օթային տարածք մուտք գործելու փորձեր։ Հակաօթային պաշտպանության ստորաբաժանումների գործողությունների արդյունքում բոլոր փորձերը կասեցվել են, մասնավորապես խոցվել է Ադրբեջանի զինուժի սպառազինության մեջ գտնվող Aerostar տիպի անօթաչու, որի բեկորներն ընկել են Գեղարքունիքի մարզի Վանևան գյուղից 3.5 կիլոմետր դեպի հյուսիս, ասված է հաղորդագրությունում։ Հիշեցնենք, հուլիսի լույս 28-ի գիշերը և առավոտյան մարտական գործողություններ են ծավալվել հայ-ադրբեջանական սահմանի հյուսիս-արևելյան սոտքից մինչև վերին շորժահատվածում։ Հայկական կողմը հաղորդում է դրանց հետևանքով 3 զոհի և 4 վիրավորի, ադրբեջանական կողմը 2 վիրավորի մասին։ Ռուսաստանի խաղաղապահների միջնորդությամբ ձեռք է բերվել պայմանավորվածություն հյուսիս-արևելյան ուղղությամբ հայ-ադրբեջանական զորքերի շփման գծում հրադադարի ռեժիմի վերականգնելու վերաբերյալ։ Հուլիսի 28-ի ժամը 10:40-ից հաստատվել է հրադադար, բայց ազերիները շարունակել են խախտել հրադադարը։